Նախագահի թեկնածուների շատերն օրը սկսել են Պարուհի Հայրիկյանին այցելությամբ։ Լրագրողների հետ հանդիպման Նարամ Հարությունյանը եկել էր հիվանդանոցից։ Ասած, դեպքի որոշ մանրամասներ Հայրիկյանը պատմել է, բայց իրեն ավելի շատ նրա առողջական վիճակն էր անհանգստացնում։ Քաղաքական օտարությամբ որոշակի վերլուծություն կարող եմ անել, բայց վարկածներ առաջ քաշել կամ ժխտել ճիշտ չեմ համարում, ասաց Նարամ Հարությունյանը։ Կասկածելին ըստ թեկնածուի այն է, որ քաղաքական իրավիճակը հանգիստ էր եւ Հայրիկյանն էլ ամենաանդիմադիր թեկնածուն չէր։ Ամեն դեպքում Արամ Հարությունյանը վստահ է, որ սա լավ ծրագրված քայլ էր, որը փոխեց քաղաքական իրավիճակը։ Այսօր նոր իրավիճակը այն իմաստով, որ դեպքը կատարվել, ու այդ դեպքից ասենք շատերը կարող է օգտվեն, շատերը կարող է դուժեցին, այդ դեպքից քաղաքական մահափորձերը մի քայլանոց չեն լինում։ Դրանք ունենում են հետևանքներ, դրանք ունենում են նախմիջև այդ նպատակներ, ունենում են հետևանքներ, ունենում են երբեմն շեղող մարտավարություն, հասկանում եք, այնպես չի, որ սենց մի արժեք է ամեն ինչը։